Ինչ խորհուրդ է հետապնդում Տերն ընդառաջը։ Հայ առաքելական եկեղեցին փետրվարի 14-ին Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո նշում է Տերն ընդառաջը։ Տոնի նախորեին երեկոյան ժամերգությունից հետո կատարվում է նախատոնակ։ Այն ավետում է Տերունի տոնի սկիզբը։ Արարողության ավարտին օրհնվում են աշխարհի 4 ծագերը, այնուհետև կատարվում է մոմերի օրհնության արարողությունը, իսկ եկեղեցիների բակերում վառվում են խարույկներ։ Ընդառաջի տոնին հայաստանյանց բոլոր եկեղեցիներում մատուցվում է սուրբ պատարագ։ Եթե Տերն ընդառաջի օրը համընկնում է մեծ պահքի շրջանին, եկեղեցիների սուրբ խորանների վարագույները բացվում են, մատուցվում բաց պատարագ։ Ըստ ժողովրդական ավանդույթի, Տերն ընդառաջի խարույկի դեզը պատրաստում էին նորապսակները, քանի որ նախկինում Տերն ընդառաջն ընկալվել է որպես Փեսայի աներոշ տուն այցելելու արգելքը վերացնելու առիթ։ Այս տոնին էր, որ պսակից հետո նորապսակ առաջին անգամ հանդիպում էր աներոջ հետ, մինչև այդ նորապսակ երիտասարդներն իրավունք չունեին հարսի ծնողների հետ հանդիպել, կրակի վրայով ցատկելը վերացրել է այդ արգելքը։ Այս է պատճառը, որ Տերն ընդառաջը ժողովրդական ավանդույթի համաձայն վերաբերվում է նորապսակներին, ոչ թե նշանվածներին։ Տերն ընդառաջը Գարեգին ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ 2012 թվականից հրճակվել է նորապսակների օրհնությանով։ Տոնական կերակրատեսակները փոխինձը, չամիչը, աղանձը, ընկույզը, բովացի սերը, դդմի կորիզն էին, որոնք պտտեսնում կրակի շուրջը, մի մասը բաժանում էին, մյուս մասը ներս տանում երեկոյան խնջույքի համար։ Տրնդեզին իրար նվիրում էին ձեռքի աշխատանքներ։ Հատուկ տոնին ընդառաջ աղջիկները գործում էին գուլպա, թաշկինակ, գլխաշոր և այլ հետաքրքիր իրեր, իսկ տղաները որպես սիրո խորհրդանիշ աղջիկների նվիրում էին խնձորի փնջեր կամ խնձոր, վրան շարված կոպեկներ։ Տոնին միմյանց շնորհավորել են «Գնա մանեմ բարություն, հոգիս գնա արքայություն» բառերով։ Այդ օրը բոլոր ընտանիքներում ցորենից, գարուց, կորեկից, ոսպից և սիսեռից աղանձ էին պատրաստում։ Խնամիները հարսնացուի և փեսացուի անունով աղանձափոխանակություն էին կատարում։ Սովորությունը կապված էր տղաբերքը և հողաբերքը ապահովելու գաղափարի հետ։ Խարույկի մոխիրը պահելը և արտերում շախտալը ենթադրում էր վնասատուների ոչնչացումը, անասունների և թռչունների աճը, կատնատվությունն ու ձվադրությունն ապահովելու համար մոխիրը երթիկից թափում էին գոմերը, հարախները և հավանոցները, իսկ երեխաները հավերը գրկած շրջապատում էին կրակը։ Ըստ հրեական օրենքի, ամեն մի արու զավակի ծնունդից հետո, երբ լրանում էին սրբագործման 40 օրերը, նորածնի մայրն իր երեխայի հետ այցելում էր տաճար, զոհ մատուցում և իր զավակի համար օրհնություն ստանում քահանայից։ Այսպես է և Աստվածամայր 40 օրական Հիսուսի հետ ներկայանում է տաճար, այս մասին հիշատակում է Ղուկաս ավետարանիչը։ Երբ որ նրանց սրբագործման օրերը լրացան, Մովսեսի օրենքի համաձայն նրան Երուսաղեմ տարան, տիրոջը ներկայացնելու համար, ինչպես գրված էր տիրոջ օրենքում. «Ամեն արու զավակ, որ արգան դեպացում, տիրոջ համար սուրբ պիտի կոչվի, և տիրոջ օրենքում Աստվածի համաձայն ընծապ պետք է տալ մի զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ»։ Ներկայացնելով Հիսուսի կյանքի այս դրվակը, ավետարանիչը պատմում է նաև Սիմեոն ծերունու մասին, որ Սուրբ Հոգուց հրամայված էր մահ չտեսնել, մինչև տիրոջ օձյալին տեսնելը։ Հազարամյակներ շարունակ նշվող տոնը հայտնի է եղել «Դորոնջ», «Մելետ», «Դառն դառանջ», «Տարինջ տարինջ», «Տնդալեշ», «Տանդարեջ», «Տրնդես», «Տերն ընդառաջ» անուններով։ Հայաստանի հարավում այն ունի «Խդր» անունը։ Այսօր երեխաները խմբերով կազմելով այցելում են հարևաններին, միաբերան արտասանելով. «Խդր, խդր, ախ խդր, օր է այսօրա, ով տազորանա, ով չտա քորանա»։ Երեխաներին տրվող հիմնական բարիքներն էին աղանձը, չրեղենը, խնձորը, քաղցրավենիքը։